Վրաստանի բոլոր դպրոցներում 2020-2021 ուսումնական տարին սկսվեց մայր կրթօջախում։ Երեխաները հաճախեցին դպրոց։ Դասընթացը բնականոն հունով ընթանում էր այնքան ժամանակ, մինչև նորից չսրացավ կորոնավիրուսի ազդեցությունը մարդկանց առողջության վրա։ Դասերը նորից փոխարինվեցին հեռավար տարբերակի։ Մենք ամսի 3-ից սկսել ենք դասերը, որը հիմա շատ լավ է ընթանում, երկար սպասված։ Շատ լավ ընթանում է, երեխաները կազմ ու պատրաստ։ Մենք տարերը շատ գեղեցիկ ձևով անցնում ենք և յուրացնում են նրանք։ Իսկ քանի որ մի քանի օր առաջ, դե առաջի դասանի դուք գիտեք, որ ինչքան դժվարություն է օնլայնը, անցել ենք ծնողների ներկայությամբ, շատ հետաքրքիր է եղել ծնողների համար և ասենք ուսուցչի դերը դպրոցում, ինչպես է դաս անցկացնում։ Եվ մեկ էլ հետաքրքրությունը նրա մեջ էր, որ ասենք, ես տեսա ծնողներն ինչքան ուշադրություն են դարձնում երեխաներին։ Ուներ և մինուսը և պլուսը։ Պլուսը, որ երեխաները շատ էին, ծնողները շատ էին զբաղվում երեխաներով, մինուսն էլ, որ դպրոցում չէին, երեխաները դեռ չգիտեին դպրոցի նիստուկացը և միանգամից անցան հեռահար ուսուցման։ Ես հույս ունեմ, որ այլևս չպետք է կրկնվի այս հեռահար ուսուցումը, որպեսզի նրանք կարողանան մեր հայերեն տարերը յուրացնել և մեսրոպյան տարերը չաղավաղենք, գեղեցիկ ձևով նրանք և բանավոր և գրավորը ներկայացնեն մեր սերունդներին։ Ես հույսում եմ, որ շարունակենք այսպես մեր աշխատանքը և իմ կարծիքով ես կողմ եմ դպրոցում անցկացնել դասերը և թիվը, և տարը պետք է միայն անցկացնել դպրոցում գրատախտակի վրա դիտակտիկ նյութերով և ուսուցչի ներկայությամբ։ Օնլայն դասերի ընթացքը բացասականորեն ազդեց հիմնականում առաջին դասարան հաճախող աշակերտների վրա։ Նրանք ինչպես հարկն էր, տարաճանաչությունը և գրավոր աշխատանքը չկարողացան կատարել դասարանում ուսուցչի օգնությամբ։ Անին օրորում է իր սիրունի տիկնիկին, օրոր իմ լանիկ, նանիկ արա անուշի։ Երեխաները այսօր շատ մեծ հաճույքով հաճախում են դպրոց, բացականեր չունենք, ընդհանրապես շատ մեծ ակտիվությամբ գալիս են, հաճախում են դպրոց, իրենք առաջի դասարանցիներ են, իրենց համար շատ դժվար էր օնլայն դասընթացները, նախ շատ դժվարանում են գրելուց, դպրոցում մի քիչ այլ է, քան օնլայնը, օնլայնում ճիշտ է տարը սովորում են, ճիշտ է կարդում են, բայց գրելը շատ դժվարանում են գրելուց, դպրոցում մի քիչ այլ է, մի քիչ ավելի շատ ինքնուրույն են աշխատում երեխեքը, դասապրոցեսները նորմալ են ընթանում, ջերուցումը շատ լավ է, հաճախում են բոլորը նորմալ դպրոց, բացականեր չունենք, տեղյակ պահում են մեզ, հիվանդություններ չունենք, դեռ չի պատահել, չունենք այդպիսի դեպքը։ Եթե բացակայ լինի, անպայման իհարկե ծնողը տեղյակ կպահի։ Արդեն սովորել են, հագինը գնացել ենք առաջ, բավականին 14-15 տարի արդեն սովորել ենք, գրում են արդեն ահագին ինքնուրույն երեխեքը, կարողանում են կազմել իրենց համար արդեն բարերը գրել, բավականին առաջ խաղացումներ ունենք։ Այսօրվա դրությամբ քաղաքում առկա ուսուցում են անցնում միայն թիվ 1 հայկական դպրոցի աշակերտները, որոնք այժմ դասերն անցկացնում են քաղաքի ռուսական դպրոցում։ Ինչպես տեղեկացրեց դպրոցի բժշկուհի Անուշ Գյուլասարյանը, ամեն օր երեխաներն անցնում են հեռաջերմաչափում և ամեն դասի դաթային ախտահանում ձեռքերը։ Հիգիենայի կանոնները պահպանված են, երեխաները նորմալ են հաճախում, ջերուցումը նորմալ է դպրոցում, չափումները ամեն առավոտ կատարում ենք, հիմնականում ամբողջ դպրոցի 7% է, 6-7% է։ Ամեն օր հաշվում ենք քանակը, բացականերն էլ։ Լինում է դեպքեր, երբ հասկում երեխաները ջերմություն են ունենում։ Տենց դեպքեր հազվադեպ, կարող եմ ասել, որ մեկ անգամ, ու հիմնականում ներս ենք թողնում, միանգամից ունենք ուղարկում ծնողի ուղեկցությամբ։ Հայկական դպրոցի թե ուսուցչական անձնակազմը, թե աշակերտները կորոնավիրուսի հետ կապված առողջական որևէ խնդիր չունեն։ Եթե այս կերպ շարունակվի, հեռավար ուսուցումը կմնա անցյալում։